Բացիվ AM հարցերին ձեզ հղում, ՀՀ նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը կորոնավիրուսի տարածման գործոններից մեկը համարում է դրամը, բերելով վիրուսի դեմ պայքարում վրացական օրինակը՝ ազգային արժույթի լարիի կառանցինը։ Բագրատյանն առաջարկում է վարակից հեշտությամբ մաքրվող նոր դրամ տպել, կրճատել մետաղադրամների օգտագործումը, և ինչ եք կարծում այս պարագայում ներողությունը, այսինքն հարցն այն է, արդյոք Հայաստանում կարելի է կիրառել նման մեխանիզմներ, մասնավորապես նաև նշվում է ժամանակավորապես դադարեցնել գործող ՀԴՄ ապարատների կիրառումը, և այս առաջարկների շուրջ արդյոք մեր կառավարությունում եղել են քննարկումներ, Հայաստանում հնարավոր է կիրառվի վրացական օրինակը, դրամի կառանցին սահմանվի, և չգրանցված աշխատողներին ինչպես է օժանդակելու կառավարությունը, արդյոք առաջիկայում նրանց աջակցելու ծրագրեր կմշակվեն։ Եկեք առաջինին անդրադառնանք։ Եթե անդրադառնանք առաջի հարցին, իհարկե շատ հետաքրքիր հարց է, մենք իհարկե դրա մասին մտածում ենք, իհարկե կանխիկ դրամը որպես այս իրավիճակում ինքնին պրոբլեմատիկ երևույթ է, բայց այդ հարցը հետևյալն է, թե ինչքան ինտենսիվ մենք կարող ենք կանխիկի շրջանառությունը սարքել անկանխիկ, այլ ոչ թե կանխիկ գործիքը փոխարինել այլ ավելի անվտանգ կանխիկ գործիքով։ Ես ասեմ, որ մեր մոտ ըստ էության կոնցեպտուալ հավանության արժանացել է կանխիկի կրճատման, կանխիկ շրջանառության կրճատման մասին օրենքի նախագիծը, որը ես կարծում եմ, որ շատ արագ տեմպերով մենք պետք է դնենք ուժի մեջ, որովհետև ստեղ կրկնեմ, խնդիրը ավելի շատ, ավելի մեծ պոտենցիալ թե ենթակառուցվածքային, թե անելիքների, մենք ունենք կանխիկ շրջանառությունը կրճատելու դեպի անկանխիկ շրջանառություն, բայց եթե իրադրությունները զարգանան այնպես, որ այնուամենայնիվ այդ տեմպը կանխիկ շրջանառության կրճատման բավարար չլինի և կանխիկ շրջանառությունը դառնա վտանգ, այդ պարագայում կարծում եմ կենտրոնական բանկը մտածելու բանկ ունենա։ Եվ երկրորդ հարցը, պարոն Լուկանյանից կրկնեմ, չգրանցված աշխատողներին ինչպես է օժանդակելու կառավարությունը, արդյոք առաջիկայում նրանց աջակցելու ծրագրեր կմշակվեն։ Դա իհարկե ես կարծում եմ շատ լավ հարց է, շատ ակտուալ հարց է, և միևնույն ժամանակ շատ պրոբլեմատիկ հարց է, որովհետև մենք երևի սկսած մարտի 13-ից, երբ որ սկսվեց ինտենսիվ քննարկումներ աջակցության միջոցառումների, գրեթե ամեն օր այդ խնդիրը քննարկում ենք և բախվում ենք նույնականացման մեծ պրոբլեմի հետ, այո, չգրանցված աշխատատեղեր մշտական կամ ժամանակավոր որևէ նույնականացման տարբերակ չունեն։ Պետությունը ուղղակի չի տեսնում այդ մարդկանց, որպեսզի թիրախային, ճիշտ և նպատակային օժանդակության գործիք մշակի, իսկ իրարել նույն ձևակերպված աշխատակցի գործիքը չձևակերպված աշխատակցի նկատմամբ ուղղակի անհնարին է, որովհետև մենք կունենանք անկանխատեսելի, անհաշվելի և անկառավարելի մի ընթացք, որը հնարավոր է, որը ուղղակի չի կարելի անել, և չեմ կարծում, որ դա անենք։ Եթե մենք գտնենք, իսկ մենք կգտնենք ի վերջո, որովհետև տարբերակներ կան, բայց պետք է վերջնական ընտրություն կատարենք, եթե մենք գտնենք նույնականացման օպտիմալ տարբերակը, որը հնարավորություն է տալիս իրոք գտնել աշխատող մարդու, այլ ոչ թե աշխատող ոչ ֆորմալ չձևակերպված, իհարկե օժանդակության գործիքը գրեթե սիմետրիկ կկիրառվի, բայց դրա համար պետք է գտնել նույնականացման ճիշտ տարբերակ, այդ մենք հիմա դրանով զբաղվում ենք։ Շնորհակալ եմ։ Banks News AM-ից է հարցը, կան տվյալներ, որ այսօրվանից Gazprom Armenian ջերմոցային տնտեսություններում սկսել է գազանջատումներ կատարել, արդյոք դրա իրավունքը գործող արտակարգ իրավիճակում ունեն թե ոչ, և նմանատիպ դեպքերում թե գործարարները, թե քաղաքացիները ինչ անեն։
վստահ կարող եմ ասել, որ քաղաքացիների մասով կա պարետի որոշում, որը սահմանափակում է այդ հնարավորությունը, ձեռնարկությունների մասով վստահ չեմ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ նման իրավիճակ չի ստեղծվի։ Հնարավոր է, որ ֆորմալ իմաստով ճանաչումներ լինեն եւ այլը, բայց կարծեմ, թե գործը չպետք է հասնի անջատումների, չնայած որ օգտվելով առիթից կոչ կանեմ, որ այնուամենայնիվ այս իրավիճակից չօգտվեն այն ձեռնարկությունները եւ անհատները, որոնք ակնհայտ հնարավորություն ունեն այդ վճարումները կատարելու, բայց օգտվելով առիթից չեն կատարում, ես կարծում եմ, դա էլ անթույլ է, դրելի է, որովհետև եկեք դիտարկենք այդ խնդիրը որպես սոցիալական խնդիր, այլ ոչ թե առիթից օգտվելու խնդիր։ Շնորհակալություն, հարցը Արմեն Պրեսից է, Աննա Գրիգորյանն է հարցնում, պարոն Գրիգորյան, մարտի 31-ին լրանում է մարդկանց ազատ տեղաշարժի իրավունքը սահմանափակելու ժամկետը։ Նկատի ունենալով դեպքերի վիճակագրությունը, կառավարությունը պատրաստվում է արդյոք երկարաձգել այդ ժամկետը, եթե այո, ապա ինչ ժամանակով։ Ես չէի ցանկանա այսօր այդ հարցին պատասխանեմ, որովհետև մինչև մարտի 31-ը ցանկացած օրվա վիճակագրությունը նշանակություն կունենա մարտի 31-ին կայացվող կամ կայացվելի որոշումների համար եւ կարեւոր կլինի, ըստ այդ եմ կարծում եմ պետք է սպասել։ Այդ հարցի պատասխանը կլինի, վերջնական պատասխանը կլինի այն օրը, երբ որ կկայացվի որոշում։